քանի հոգի երգում էին ճանապարհի մասին, իսկ թե ինչ կապ ունի DJ Smoke-ը մի քանի հոգու հետ, կիմանանք հենց հիմա։ Ողջունում եմ բոլորին եւ եւս մեկ անգամ հիշեցնում, որ դուք դիտում եք Ratingov կեսօրը հայկական միակ երաժշտական հեռուստաալիքի եթերում։ Բարի կեսօր Smoke ջան, շատ ուրախ եմ, որ այստեղ ես։ Համար կեսօր, ու համար բարի Լուիս։ Այո, ովքեր դեռ նոր են, միացել ես, կարող են սուրճի բաժակով այսպես գալ հեռուստացույցի մոտ եւ սկսել արդեն մեզ հետ վայելել իրենց կեսօրը։ Ինչ կապ ունես մի քանի հոգու հետ, Միշո, Սերժո, Ռոլանդ Գասպարյան։ Այնքանով կապ ունեմ, որ իրանց այս ալբոմը հավելա։ Այնքանով կապ ունեմ, որ ալբոմում ունենք տրեք, համագործակցություն, հա, իմ եւ Էմանուելի ու մի քանի հոգու հետ, խմբի հետ ստացվելա տրեքը, սիրվելա, չգիտեմ։ Համենայն դեպս իմ առաջ շատ քիչ գործերից մեկն է, որը ինձ դուր է գալիս։ Սովորաբար միշտ իմ առածները, այնու որ ես քննադատում եմ իմ առածը, առաջի քննադատը ես եմ։ Ինչքան էլ լավն է, բայց այդքան էլ դեռ աշխատելու տեղ։ Այդքան էլ աշխատում, բայց չգիտեմ, այդ տրեքը բերքի պրոֆեսիոնալիզմի, ճաշակի, մտածելակերպի շնորհիվ ստացավ իր որակը, ստացավ իր գույնը, ստացավ իր համը։ Իսկ Սմոք, որքանով է ավելի լավ աշխատել այդ ասպարեզում, այսինքն որպես DJ ուղակի վահանակի մոտ DJ-ություն անել, թե այն ամենայնիվ աշխատել որոշ կատարողների հետ, որն է ավելի լավ եւ որն է ավելի շատ ու ավելի շուտ հաջողություն բերում։ Դա գիտեք ինչ, այսօր խոսեմ հայաստանյան, հայաստանյան վիճակ, կի հայաստանյան կվադրատի մասին խոսամ, չխոսամ դրսերի, Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա, դրանք չշոշափեն, որտեղ ընդ շատ բարձ տեխնոլոգիաները որքան բարձ են, այդքան էլ բարդ են։ Այստեղ մարդիկ կարան ընդհանրապես, հա, դեպքեր կան իմ համար ցավալի, բայց արդեն որ դրան թեթև եմ նայում, որտեղ տենց պետքա լիներ։ Եվ առավոտից իր գուն ես DJ-եմ, առավոտ 8-ից մինչև 24 ժամ նստել Facebook-ում ու մնացած սոցցանցերում գոռալ դրա մասին, անել ինչ որ մի քանի fake բաներ, հա, գոռալ դրա մասին, ունենալ ընկերական խումբ, որը որտեղ նստում ասում ենք աշխարհի ամենաուժեղ DJ-ն է, ու տենց ինքը դառնում է իրան այդ, հա, սիրողական մակարդակից դառնում է ինքը կարծես պրոֆեսիոնալ, բայց որ նայում ես իրան ուրիշ տեսանկյունից, ինքը նույն մնացել է սիրողական մակարդակի մեջ։ Տարբեր են, իմ համար հաճելի է, օրինակ ես իմ աշխատանքը բազում տարիների փորձով, հա, փորձով, որ ես սկսել եմ ընդամենը աշակերտից, հետո փոքրիկ, փոքր ակումբներ, տարբեր տեղեր, հետո մարդիկ վստահել են, հավատացել են, փորձել են մեծ միջոցառումներ, լուրջ միջոցառումներ, հա, ես էլ որպես ոնց ասած մարդկանց ոնց որ հուսախապճանելու համար կատարելագործվել եմ անդադ, ու տենց հետո համագործակցությունը արտիստների հետ շատ պատահական, ունենալով պոտենցիալ, բայց չունենալով որոշակի բաներ, պատական ծանոթացումը մարդու հետ։ Իսկ ճիշտ ընկերական շրջապատը կարող են ստացվել։ Անպայման, ճիշտ ընկերական շրջապատը այսօր Հայաստանում, որտեվ քանի որ մենք գտնվում ենք Քավոր Սանիկ ընկեր ախպեր լավ բարեկամ, լավ քերու տղա հարաբերությունների մեջ, հա, այսօր հայաստանյան այս ասպարեզում, թվաբար դա ամեն ինչ շատ լավ օգնում է, ու նպաստում է, ներդրում տենց չի։ Ինքդ քեզանով, քո թիմով, քո պրոդյուսերական թիմով, քո սթաֆով, քեզ ինչքան կտանեն, ինչքան չեն տանի, կմնաս մենակ, թվել դու պետք է ինքդ տանես։ Իսկ կա ինչ որ աստիճան, որին հասնում է DJ-ը եւ վերջ, դրանից այն կողմ էլ տեղ չկա ուղղակի աճելու կամ կատարելագործվելու։ Խոսքը Հայաստանի մասին, թե ընդհանուր։ Փաստորեն կա տարբերություն։ Լավ, արի խոսենք ընդհանուրի մասին։ Ընդհանուրի հասնում են միտեղ, հա, հասնում են միտեղ։ Հասնում են մարդիկ միտեղ, որ всё, այլ իրանց արդեն դաժե, այսքան փոքրիկ երեխեքն էլ գիտեն, բայց ընդհանուր ճանաչն էլ իրանց գիտի, իրանք ինչ-որ մեծ label են դացում, հավաքում են տաղանդավոր մարդկանց, նստում են, սկսում են փող աշխատել, են աշխատել։ Շատ լավ։ Իսկ Հայաստանում։ Հայաստանում հասնում ես մի հատ տեղ, պատի։ Սկսում ես գլուխդ խփել։ Ինքան ես խփում գլուխդ այդ պատին, ճակումը գլուխդ հանում ես ու գնում ես դուրս։ Էլ տեղ չկա։ Всё։ Հայաստանում էտա։
Իսկ ինչը քեզ տարավ դեպի DJ-ական վահանակ։ Գուցե լավ երաժշտությունը կամ գուցե երաժշտությունը փոխելու ինչ որ ցանկություն։ Չէ, շատ միամիտ է եղել։ Ես ընդամենը պարում էի այն ժամանակ։ Ինչ պար էի պարում։ Խորը ժողովրդական էի պարում, դեռ ինչ չէ։ Ես սմոքին ժողովրդական պարելուց անկեղծ չեմ պատկերացնում։ Չգիտեմ, մի օր գա, նկարի գրեմ, ես տարասով արդեն պարել, իմ ամենասիրած պարերից մեկը։ Չգիտեմ, այնպես պարի տեղով, պարի երեխեքով, ասենք մի օրթան կային ժամանակ դիսկացե գա, հո, գնացինք այնպես։ Եվ դու տարասով սկսեցի։ Տարասով չէ, պրոստը, ուղղակի։ Այն որ տեն շատ համոզելուց լավելի մտնենք, լավելի, ու մտանք, բան, այն ժամանակ դեին 2000 թվին, այդ, գնացինք այդ ամեն ինչը տեսա, ուղղակի դարավ արդեն ֆանատ դարա այդ ամեն ինչ, հետո պոտն սկզբից սիրողական է հաճախում, հետո արդեն պոտենցիալ, հետո արդեն չգիտեմ, մանյակն է այդ ամեն ինչ, ես պետի ինտեղ ունեի, չգիտեմ, որտեղ այդ ամեն ինչ, ես պետի դու գնացի մի օր կրետին դիջեյ, որին, չգիտեմ, իմ կարիերայի համար շատ շնորհակալ եմ ու իրեն շատ սիրում եմ որպես մարդու, կրետ, պաշտում եմ քեզ, բրատ։ Լավ, գեղեցիկ խոստովանից։ Հա, մարդով ինձ սովորացրել այս ամեն ինչ, ով ցույցատրվել ամեն ինչի լավն ու վատը, ասելա, սովորացրել ասելա դե թրի թրշնի պես, ես էլ իմ ամեն ինչով տենց չգիտեմ։ Կարողացել ես հատուցել, դա իհարկե շատ կարևոր է։ Իսկ առհասարակ միքսում եք երաժշտություն, փոխում եք երաժշտության օրիգինալ տեսակը, կա կարիքը առհասարակ։ Անպայման։ Օրինակ տրեքեր կան, որոնց օրիգինալները ես չեմ սիրում, բայց ռեմիքսները շատ եմ սիրում, փոխած վիճակով, ավելի ակումբային դարձած վիճակում շատ եմ սիրում, ու իմ համար էտ է օրիգինալը, այնի ծավասած քավըրը։ Կարել է ենթադրել, որ երգիչները դե խոսքը բնականաբար արտասահմանի մասին, որտև հայկական երգերը շատ քիչ են միքսվում, հատուկ են ինչ-որ ստանդարտ ձևով օրիգինալ երգ թողարկում, որ հնարավորություն տան դիջեյներին փոխելու։ Անպայման, դե պոպ-արքայի մասին չենք խոսում, միրավոր ստատիստիկայով համար մեկ միքսված, քավըր արված, ռիմեյք արված երգը, դա Billy Jean-ն է, որը կոնկրետ նենց է ինքը ոնց ուզես կփոխես, ոնց ուզես ինչ ուզես կանես իրա հետ, կարևորը ճաշակով մոտեցում ցույց տաս, սրա ամեն ինչին կարելի է կպնել, անգամ Կոմիտաս հա մեր սրբագույն գործերից կա շատ տաղանդավոր տղա, Սամվել Սարյան, որը ունի մի քանի գործ, Կոմիտասին արվածա շատ են շատ նուրբ, ոնց կգտնես մասունքին, այդենց ու քանի տարի է աշխատումը մի քանի այդ երգի վրա, ու այն որ դեռ անելիքներ կա, դեռ երգը կիսատ է։ Լավ, իսկ երգիչների համար որքանով է շահավետ թույլ տալ DJ-ին փոփոխել իր երգը, այդ դեպքում օրիգինալը չի մղվի երկրորդ պլան եւ այլն։ Չէ, օրիգինալը ինքը արվում է կլիպ, ինքը արվում է հիթ է դառնում, հա։ Մնայում հիթ է դառնում, հա, հայաստանյան վիճակներով խոսենք, հա, հիթ է դառնում, ինքը դառնում է քեֆերի եւ բաների եւ TV-ների, ուրախ միջոցառումների համար ինչ որ բան, բայց ինքը չի մտնում կլուբ, չի մտնում կլուբ, ինքը որտեվ այսօր մեր հայ դիջեյները մի քիչ բծախնդիր են, չգիտեմ թե իրանց մտածել է կերպը, թե բանը, լավ ավելի շատ ես այդ բառը չեմ սիրում, հա, արևմտամոլ, հա, մի քիչ չեն օգտագործում, բայց ես աշխատում եմ, հա, հիմա մի հատ Մարտի Մկրտչյանի տրեկերից մեկը, հա, մեծ սիրով աշխատում ենք իր հետ, ու ստաց, որ այսա որ պատրաստի, ինքը գտնում արդեն վերջին աշխատանքային փուլում, արդեն լսեք, կհասկանաք, որ ինքը օրիգինալի հետ ոչ մի բանով կապ չունի։ Եվ կարող է մտնել անգամ ակումբ։ Ահա, իմ շնորհիվ։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ հայկական երգերը չեն մտնում ակումբ։ Բացի ձևը, երգելա ձևը, վիճակը, չգիտեմ, այսօր ունենք բազմաթիվ երգեր, որոնք շատ ակտիվ են, խոսքը 6-8-երի մասին չէ, թեկուզ Լիլիթ Հովանիսյանի երգերը, Սիրուշոյի երգերը, կան երգեր, որոնք ակումբում օգտագործվում է Սիրուշոյի
Pregomeshen. Ես նա ինքելեն եմ հիշում։ Հա, հա, դեքելեն ինքը բումեր, ինքը այդ ժամանակահատվածում, ինքը էներ ինչ որ կար։ Այն որ դիգեմ մնացել էր տխրության առիթին քելը լսեինք։ Որտեվ քելեն դի ոնց որ հիմներից մեկն էր էլի։ Քեֆի հիմն, որ ասում են, էդ էր։ Ամենտեղ էր ինքը, իր դրանից հետո իր արածներից Pregomeshner, Սոֆի Մխանը, միաս վերջի Լազարոյի հետ արածը 2012-ը թե օգտագործվեց ու էլ չէ ոնց որ։ Իսկ ակումբ հաճախող հայ երիտասարդները նույնքան բուրն են արձագանքում հայկական միքսված երգերին, որքան որ արտասահմանյաններին, այնուամենայնիվ կա տարբերություն։ Հա, տարբերություն կա, որովհետև այսօր ակումբ եկող հասարակության մի հատ հատվածը ակումբ գալիս է, այնուամենայնիվ չես հասկանում։ Օրինակ իմ բանով ասեմ, ես նվագում եմ ակումբում, հա, ասենք շաբաթօրը նվագում եմ, այն որ այնքան լավն եմ ասան, այն որ ասում եմ, վայ, խի այն լավ տրեկերս չբերեցի էսի բան, որ կեսից այն որ բերում են բան, այն որ նվագում են բան, հաջորդ շաբաթօրվա համար եմ պատրաստվում դրա ավելի լավը, գալիս է դրա հակառակը։ Իսկ ո՞ն է տարբերությունը, երաժշտության ճաշակի առումով, թե մարդիկ գալիս են ինչ են անում։ Այս մարդի, ախր նույն մարդը հիմնականում դե ակումբ եկողները Հայաստանում նույն մարդիկ են անում։ Ասենք, սենց ասեմ, 600 հոգի մարդ են, 600 հոգի մարդիկ ասում են 4 ակումբի մեջ, նույնն էլ ինձ մարդն բոլորին դեմքով գիտես, համարը բոլորի ճաշակի գիտես, բոլորի անելիքը գիտես, բոլորի բարելիքը, բարելու ձևը գիտես, շփվում ես արդեն որ ոնց որ մենք մերոնցով ենք էլի կլուբը, ոնց որ մենք մերոնցով, ոնց որ արտասամանցի եմ տենում, ոնց որ ուրիշ դեմք եմ տենում, անծանոթ թեկուս, հայ, ու խանում եմ, ու որ նվագելու ժամանակ ես իրա վրա եմ աշխատում։ Ահա, որ նա ուրախանում, որտեղ մնացածը արդեն գիտեմ, ուրախացել եք, թող էս մարդը ուրախանա։ Մի կամ ուրախանք։ Իսկ առհասարակ հայաստանյան փարթիներ կոչված երևույթը ինչպիսին է քեզ համար։ Հայաստանյան պարտները կարամ սենց բան ասեմ, թազա շորտ ցույց տալու, թազա ընկերուհի ցույց տալու և ամենակարևորը լուսանկարվելու և ամենակարևորը նկարվելու, այդ երեք շատ քիչ տոկոս է գալիս վայելելու պարտի մյուզիկը, էֆեկտները, ինչ որ կա։ Իսկ արդյոք լավ են կազմակերպվում պարտիները, թե այն վերջի շրջանում արդեն, հա, վերջի շրջանում արդեն։ Իսկ ինչով է դա պայմանավորված։ Տեխնիկական նորություններով, ամենը տեխնիկական նորություններով ու կատարելը գործվելով։ Եթե այդ մարդը 5 տարի առաջ անում էր պարտի որոշակի սահմաններում, որոշակի վիճակով, այդ մարդը կատարելը գործելով անում է լավ պարտի, լավ վիճակներով, լավ բանով։ Մտածել եք երբ ընդհանրապես կապ ունի անելիքի հետ։ Եթե այդ մարդը մնացել է 2000 թվի մեջ, ու ինչ անում ես դուրս չի գալ, ինքը մնալու է 2000 թվի մեջ, մնալու է, եթե մարդը ինքը պրոմոտեր է, ինքը պարտի կազմակերպողը, եթե ինքը աշխատում է իր վրա ու աճացնում է, այդ իր բիզնեսը չակերտավոր, հա, պետք է լավն անում։ Դա ընդհանրը ողջունելի է։ Շատ լավ, մենք դեռ կհասցնենք խոսենք փարթիների մասին։ Այս պահին ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել մեր հեռախոսահամարները 5830585960 եւ չեք մոռանում նաեւ գրել Facebook-ի մեր պաշտոնական էջում։ Այս պահին գովազդային փոքրիկ ընդմիջում, որից հետո կշարունակենք մեր զրույցը, մնացեք մեզ հետ։